մਿਲ քոնյան բարևձες։ Փորձագիտական տարբեր շեջանակներ նշում եմ, որ դուր աշխարակարքի ձևավորումը տեղ ունենում։ Ձեր Մեկնաբանը՝ ի՞նչ գործընթացներ են տեղի ունենում հիմա։ Իմ կարծիքով, հիսկապես ժամանակին միացյալ նանգները։ Երբ որ սկսեց առանց միջազգի կազմակերպության դրդվածան ռմբակոցել Բելգրադը, այդ ժամանակից ժամանակվեց աշխարակարքը սկսեց փոխվել, շատերը մորալուսան տվել են, եւ հետո արդեն նույն քայլին այսօր գնաց Ռուսաստանը եւ մենք արդեն քum տեսնում ենք որ բարդ աշխարհակաղական իրավիճակ է ստեղծվել որ անպայմանորեն կանդրադառնա Հայաստանի վրա ամբողջ խնդիրն այն է որ այո, որ այո ոչ միայն մեկի համալ գախնիկ չէ որ 90-ական թվականների սկզբին 2016 դրիազմի եւ 2016-ի ապրիլին պատերազմի վերջին պատերազմի ժամանակ պետականորեն Ուկրաինան աջակցում էր Ադրբեջանի տարածքային ամբողջականության խնդիր աչքի առաջ ունենալով որը հետեւ արդեն անհանդ վերջին պատերազմների ժամանակում ներդոնբասի խնդիրը է բնականաբար շնորհի հակվեր պետք է հակվեր դեպի Ադրբեջանը եւ ինչու՞ չէ նաեւ ամեն կերպ հաշորժանդակել այս պատերազմում Ադրբեջանը եւ վերջում է պետական մակարդակով շնորհավորել Ադրբեջանին այսպես կոչված տարածքային ambասդարական ծոնը վերականգնելու համար։ Իմը բնականաբար այսպիսի պայմաններում ակամայից հայկական կողմը հակվում է դեպի ռուսական կողմի հախտանակը ենթադրելով որ մենք համար շատ ավելի նախընտրելի արցունք է լինելու բայց ամբողջ խնդիրն այն է որ ես եթե այայեմ չգիտենք թե Ուկրաինայում ռուսական ազդեցության այսպես ասած ամբրափննելուց հետո տնտեսական հենքի վրա ինչ տեղի կունենա Ռուսաստանի հետ որտեղ այդ բաժամի չորսներ անկարել է որ չազդեմ Ռուսաստանի ընդհանուր տնտեսական վիճակի վրա դրանից նաև հետևող քաղաքական եւ բնականաբար նաեւ հայաստանի վրա չանդրադառնան դրա համար ես կարծում եմ որ այսօր ա փորձել են դերուցներ անել թե մեզ համար կոնկրետ նոր աշխարակարգը ինչպիսի անդրադարձ կունենա շատ դժվար է լինել։ Անկախ այն բանից, ասում եմ, որ այս պատերազմի երկի ինչպիսին կլինի, երկու դեպքում էլ դա բարդ է, է լինելու, որովհետև այս պատերազմի երկին ծրտատրոպ սпасmen-ն ավելի հարևանները եւ արևելքից եւ արեւմուտքից եւ բնականաբար ռուսաստանի թողածում իրենց համայն հարավություն կլինի։ Արցախի խնդիրը վերսնականաբար դուձելու համար ագրեսիայի դարբերակով եւ պատահական չի այսօր վերջին այս հրամորթի դեպքերը երբ որի շրջանում արդեն հանգիստ վիճակ է եւ ադրբեջանցիները աստորեն խախտում են նոեմբերի 9-ի Չարաբաստի կայտարարության պայմանները որի համաձայն նրանք պարտավոր էին կանգ առնել այնտեղ որտեղ ռազմական գործողությունները դադարել էին հենց այդ ուռվա վիճակով եւ եթե նրանք փորձում են այդ Ա այդ արձանախ հաղթել նշանակում է իրենց համար շատ լավ առիթ է ադրբ, ադրբեջանի կողմից շատ լավ առիթ է կամաց-կամաց առաջ շարժվելու եւ նոր հողեր իրենց հսկողության տակ վերցնելու համար դրանmore ռիսկապես բարթ է եւ իմ խորին համոզմամբ հայաստանի համար լավագույն տարբերակ այսօր ճիշտությունն է և ողքեորությունը եւ աչից եւ ցախից ինձ համար անհստաց ստացնող հանգամանքներին։ Ումը քոնյան դուք խոսացիք քեզ օկության մասին Հայաստանի ի վերթու մենք կարողանանք պահպանելա քեզ օկությունը։ Համարձեպես որքան էս նկատում եմ, դա pedagogական մակարդակով ստացվում է, կարծես թե քեզ օկությունը պահպանում ենք, բայց ուզես թե չուզես, երբ որ Եվրոպայում քաղաքականություն դվում Ռուսաստանի եվրոխորթի անդամ լինելու շնորհակապակցությամբ դու քաղարկում ես դեմ դրան եւ բնականաբար քեզ ուկցուն խախտում ես հակառակ պարագայում էլ բնականաբար դա ռուսաստանի դժգոհությունը կարող է առաջացնել եւ դեք այսպես ճակատագրի այսպես ասեմ հեգնանքն է երբ որ այն հայաստանը որը որ բավական ցանր վիճակի մեջ էր 2020 թվականին երբ տեսնում էինք եւ աչից եւ ծախից օժանդակություններ չկան եւ միայն པարս հայտարարություններ էին եւ երկուստեք կողմեր ռազմական գործողությունների դադարեցնելու վերաբերյալ եւ միայնակ մնացել էին և Ադրբեջանի եւ Թուրքիայի եւ շատ այլ ուժերի դեմ այս պայմաններում Հայաստան աջակցություն չունի։ Հիմա ըստ երույթին Ուկրաինացիները որոնք ցաներ վիճակում են հայտնվել, պիտի որ հասկանան մեր վիճակը 2020 թվականի աշտանը բայց մүлքնյոնի իվերչը ինչպես դուք նշեցիք, ճշտամիտ հնարավոր է, հա, օկտեվայ այս իրավիճակից, հետաքրքիր է ադրբեջանը հնարավոր է իվերչելուցի ցյունիքի հարցը, հա, այս խարաբարտ իրավության մեջ եւ Թուրքիան օրինակ օկտվելով այն իրավիճակից, որ Ռուսաստանին դաշնություն օրինակ զբաղված է, հա, ասես ասած Ուկրաինայի հարցերով, իվերչը իր դիրքեն ավելի ամբրափնդի թե Տարածաշխյունում թե հետո անդրադառնա նաեւ դե հայաստանի վրա։ Այդ հարցի պատասխանը հստակ հասկանալ փորձել վերլուծել այս փետրվարի վերջին ադրբեջանի եւ ռուսաստանի միջեւ կնքված այդ համաձայնագիրը որ առաջին հայացքից ադրբեջան դարձնում է ռազմավարական դաշնակից ռուսաստանի համար եթե կողմերի յուրաքանչյուրը պարտավորություն են ստանձնում որ նաեւ մտահոգվել հակարակորտի խնդիրներով եւ պաշտպանել մեկ այլ շահերը այստեղ նաեւ ինչ որ ճափով զսպող որքան է տաղնակ կարող է դառնալ զսպող հնգամանակ կա որ այսինքն հռուսերեն մի հատ խոսք կա ասում եք արդեն ադրբեջանին կանչելային նակավյուր գոտու վրա որտեղ նա պետք է հաշիվ տար որ ռուս-ուկրաինական պատերազմի բaragայում գոնե պետք է պահպանի չեզոքություն եւ այդ տեսանկյունից ադրբեջանը բավական ծանր վիճակում է հայտնվել մի կողմից նա հունիսի 15-ին կնքել է շուշի համաձայնագիրը ռազմավարական նշանակության Թուրքիայի հետ մյուս կողմից համանման պայմանագիրը կնքում ռուսաստանի հետ եւ ի՞նչ է ստացվում ը հաստորի մի կողմից հապկանթամ երկրի հետ է, է նման պայմանագիր կնքել ռուսաստանի մյուս կողմից նման պայմանագիր է կնքել նաև նատոյի 안թամ ตุրքիայի հետ ի՞նչ տացում, վերձնեն, է ստացվում եթե անուղակի վերցնենք որևմտ նատոյի եւ ռուսաստանի միջեվ կնքվել է միջնորդավորված ձևով նման համաձայնագիր դրա համար կարծում եմ որ որքան էլ այն սուրսսլակողված է հայաստանի դեմ չուշիի համաձայնագիր այնու ամենայնիվ այս վերջին փետրվարի 22-ի այդ համաձայնագիրը Ռուս-Ադրբեջանական ողորձը սփոփ լծակներ ունի Ադրբեջանի հետ բախելու համար ագրեսիվ գործողություններից Հայաստանի նկատմամբ։ Բնականաբար մենք դժգոհ ենք Ռուսաստանի պատվածքից Ղարաչորյա պատերազմի ժամանակ շատ մեծ ակնկալիքներ ունեինք որպես հապկի անդամ երկիր, որպես մեռազմավարական դաշնակից, բայց այն որ ամենանդեպս Ռուսաստանը չի գնաց նաև հայաստանի վեշտական ցուլացման եւ ինչու՞ չի արցախի Ա, հաստված միarasce վեշտական բռնագրավման դա էլ է փաստ եւ այդ խաղապահների տեղակայումը որը իշահերից էր բխում այս հարցում գոնե համընկավ մեծ շահերի հետ որքան էլ մեզ համար այս վիճակը ինքնիշխանության պահպանման տեսանկյունից մեզ համար անընդունելի է եւ արցախի համար եւ հայաստանի հանրապետության համար Ումենք քննանդուք խոսացիք մսուշի հర్చակագրի մասին, որի իսկապես, հա, փորձագիտական ժողովակները որոշել են, որ դա նոր, կարծես նոր ոճի պաստա թուղթն է։ Հետաքրlijke, որ մարդիկ չեն հասկանում դրա վտանգավորության աստիճանը, անկան որ պաշտոնյաներ, հա, պետական, այ, մի փոքր խոսենք հա հర్చակագրի վտանգավորության մասին։ Իհարկե վտանգավոր է այն տեսանկյունից, որ ռազմավարական դաշնակցություն ցույց չուներ Թուրքիա եւ Ադրբեջանիջ, թե պետ de facto այն արդեն 1.2 տասնյակի գույություն ուներ բայց այդպես իրավիճակ չէ 90-ական թվականներին եւ եթե չմորանանք մենք 93 թվականի Մարշալ Շապոշնիկովի հայտնային հայտարարությունը թե եթե հանկարծ որևէ турք զինվոր անցնի Արաքս կամ ակուրյանը դан քշանի երրորդ համաշխարհային պատերազմի թուրքիան զսպրես դրանից հետո բայց հիմա տեսեք որ տարածաշրջան այնուամենայնիվ Թուրքիան ներթափանցել է եւ բնականաբար այդ համաձայնագիրն էլ դեռ իրավական հենքն է տալիս, եթե կողմերը ռազմավարական մակարդակի դաշնակցություն են ստեղծում մեկը մյուսի հետ եւ ռազմական վտանգի պարագայում Թուրքիան կարող է արդեն ուժանդակել Ադրբեջանին։ Բայց հենց այս երկրորդ փետրվարի 22-ի համաձայնագիրը ռուս-ադրբեջանական հակակշիռ է դառնում Շուշի համաձայնագրի։ Ուղղակի ց համար մի բան մինչեվի մենում մա է անհասկանալի, թե որքանով է իրազեկված եղել Թուրքիան ռուս-ադրբեջանական համաձայնագրի կնկմանը։ Միշտորթավորված թե ուղակի կա համաձայնություն թե չէ, ես ենթադրում եմ, են, որ հիմնական դեպքում Թուրքիան պիտի որ որոշ քաղաքական շրջանակներում դառաջացնի դա աջակցություն, եթե մի կողմից դու ամբողջապես տրվում ես այսպես ասած այս թուրքական կողմնորոշմանը, մյուս կողմից Ուկրաինայի դեմ պատերազմին նախաշեմին ամիջապես կնքում ես նման համաձայնագիր, երբ որ Ադրբեջանի ղեկավարը գնաց եւ ողջունեց Պաստորեն Զելենսկուն։ Ուկրաինայի տարածքային ամբողջականության հարցում հստակորեն խոսվեց նաեւ Դոնբասի եւ Հրիմի հարցում Ադրբեջանի վերաբերմունքի մասին եւ հանկարծ այդ պայմաններով կնքվում է ռուս-ադրբեջանական այսպիսի համաձայնագիր։ Դրա համար ես կարծում եմ որ համենայն դեպս որքան էլ շատերի համար այսին բացատրությունը տարօրինակ թվա այս վերջին համաձայնագրի ռուս-ադրբեջանական ինչ որ իմաստով փորձում է հավասարակշռել իրավիճակը տարածաշրջանում ուժերի իմաստով եւ ռուսաստանը <_s> համենայն դեպս այդ քայլին գնացել է նաեւ ինչ որ իմաստով նաեւ հայաստանի շահերը հաշվի առնելով որովհետեւ ซախարովան եւս հայտարարել է որ բնավ չի նշանակում ռուս-ադրբեջանական այս ռազմավարական մակարդակի պայմանագրի կնքումը ուժերի ընդհանուր այսպես ասած ուղղում դեպի հայաստան այսինքն հայաստանի վերջանկ դրանով չպտի որ սпарնի Ում մեր քույր, վերջին հարցս, օր առաջ արդյոք նախարարի հետ հանդիպում եք ունեցել ապագիտական, հա, ապագմանների հետ հանդիպման ժամանակ եղել է նաև, հա, Ռուբեն Սաֆրասիոննա, որոշակի քննադատություններ նաև եղան դրա հետ կապված, օրինակ թե ինչու է գնացել ուստահեմ, գիտեք, մի փոքր խնդրում խոսեք դրա մասին, թե ո՞ն էր այդ նպատակը, հանդիպման, եւ ինչ քննարկումը տեղի ունեցել։ Նախասել որ ինձ համար շատ տարինակ էր, երբ որ մարտիկ դրա մասին խոսում էին թե հանդիպելով արտգործնախարարին իեվրոբեն ռուբինյանին մենք լեգիտիմացնում ենք իրենց իշխանությունը կամ նրանց բանակցային գործընթացը ตุրքիայի հետ։ Ուրեմն այդ նույն դրամապանությամբ եթե խորթանում կան դիմություն, որը որ նստում է նույն սրահում իշխանությունների հետ, ուրեմն լեգիտիմացրել է։ Եվ այդ խորթանը լեգիտիմացած է։ Կամ ասենք այն մարտիկ, որոնք որ մտաուռական շրջանակներից են եւ քննադատում են մեծ դրա համար որ նշանակում է եթե իրենք օրինակ մասնակցում են ռեկտորատի lists-ներին, լեգիտիմացնում են ներկա ռեկտորի ռեկտոր լինելու հանգամանքը։ Այո, բացարձակապես նման բան գոյություն ունի։ Եթե գիտությունների ազգային ակադեմիա պաշտոնապես ուրենքի ուժով հանդիսանում է կառավարության խորհրդատու։ Եվ եթե մենք ունենք մասնագիտական ունակություններ, որ 30 տարուց ավելի է զբաղվում ենք հայ-թուրքական հարաբերություններով, ո՞մ է պետք մեր գիտությունը, մեր գիտելիքը, եթե մենք չպետք է փորձենք հիմա մեկի համար կարող է ընդունելի լինի այդ իշխանություն, միուս համար չլինի, բայց այստեղ ընդհանուր ճակատի մասին է խոսքը։ Խոսքը ամենազգայուն բարդ խնդրի մասին է հայ-թուրքական հարաբերությունների ու դրա համար մենք պարտավոր ենք ներկա գտնվելու։ Անկախ այն բանից, թե մենք կլսեինք, թե չէ, բայց հստակ մի բան parz է որ եթե դու որպես փորձագետ փորձում ես այդ կարմիր գծերը նշել որոնցից նահանջը անթույլատրելի է մեր կողմից սա օգտակար բան կարող է լինել եւ բնականաբար քայլ անողը իշխանությունը բնականաբար հաշվի կառնի նաեւ քո կարծիքը որքան էլ իր համար դա ցանկալի չլինի եւ ինքը նախապես ուրիշ մտածում ունենա հիմա մեծ արդյոք հաշվի կառննի ուրիշ հարց է դա բայց ես իմ ասելիկտ ասել եմ ես ասել եմ որ ես Հայ-թուրքական հştեցման հանձնաժողովի կազմնեիցանը դեմ եմ, եմ եղել երկրորդ նախագահի ժամանակ։ Դեմ եմ եղել հայ-թուրքական Ցյուրիխյան արձանագրությունների երրորդ նախագահի պարագայում։ Հիմա եթե հանկարծ բարձվի, որ գույցուն ունի Կարսի պայմանագրի վերա վարվելածման խնդիր, ախուրյան Արաքսը աշտոնապես դեյյուրը ճանաչվելու է հայ-թուրքական սահման, որտեվ դեյյուրը միջազգային իրավունքի տեսանկյունից ին պատկերացմամբ միանշանակ Ուդրո Վիլսոնի իրավարար վճիրն է 1920 թվականի նոեմբերի 22-ը։ Հիմա եթե դրանից պետք է մենք նահանջ կատարենք, ինձ համար անընդունելի է։ Եթե մենք պետք է ցեղասպանության քննրից նահանջ ապրենք եւ ասենք, որ այ լավ է նախապայման չկա, բայց ընդդառնում եմ, որ Թուրքիան շատ սահուն ձևով বেরելու է օրակակ ցեղասպանության քննtildeը եւ դա թողնելու է պատմաբանների բանավեճին, որը անպտուղ ան հեռանեկար բանավեճ է լինելու եւ երբեւե հรียน չի բանավեճել Գերմանիայի որեւեի մասնագետի հետ կամ քաղաքական գործի հոլոկոստի եղել է թե ոչ։ Դա քննարկել է հարցը թե հետևանքները ինչպես պետք է վերածնել։ Ինչո՞վ մենք էլ պետք է անենք։ Եթե պիտի օրակարգ հանգarts գա եւ պարզվի որ միօր Զանգեզուրի խնդիրը Միջանսկի տարբերակով գույությունն ինչպես պատկերացնում են Թուրքիան եւ Ադրբեջանը անընդունելի է։ Հիմա դեսեք, մենք ասում ենք, որ չկա նախապայման, բարեբախտաբար։ Եթե նախապայման չկա, Թուրքական կողմը գոնե հայտարարել է, որ մեր բոլոր գործողությունները մենք համաձայնեցնելու ենք Ադրբեջանի հետ։ Եթե Ադրբեջանը դ համար համաձայնեցնելու է, դիշեր ցերեք Ադրբեջանի ղեկավարությունը պաշտոնական մակարդակով, առաջին դեմքի մակարդակով հոգորտում է, որ եթե անգամ հաշտություն կնկվի Հայաստանի հետ, դա չի նշանակում, թե իրենք իրենց պատմական հայրենիքի նկատմամբ արևմտյան ադրբեջանի նկատմամբ հավակնությունից պետք է հրաժարվեն, կամ պետք է հրաժարվեն այսպես կոչված Զանգեզուրյան Միջանսկից։ Ինչ-որ մտեր թուրքական հնչեղությամբ, որ Զանգեզուր չի հնչում, առաջին դեմքի մագարտակով ուղագիծը խենթանալիք է։ Միբան, որ գույություն ունի նոեմբերի 9-ի հայտարարության մեջ, որքան է ճարաբաստիկ հայտարարություններ դա մեզ համար հայերի համար անընդունելի։ Դրա համար ես կարծում եմ, որ հայ-թուրքական հարաբերությունների այս բանակցային գործընթացին հայկական կողմի փորձագետների մասնակցությունը միայն օգտակար կարող է լինել։ Իսկ եթե ի հեճուկս մեզ լինեն որոշումներ, որոնք որ մեզ համար անընդունելի են եւ նշանակում են քենսական խնդիրներից նահանջ եւ հրաժարում, բնականաբար մեզից ոչ մեկը չի լրրելու եւ ասելու իր կարծիքը։ Ես կարծում եմ, որ այդ աղմուկը ավելորդ է։ Մարդուն սեվաստել առանց իմանալու, թե նա ինքը ինչ է խոսել, եւ ինց համարեր անանցնել նայվ արդործ նախարարության այն զարմանալի երկտող բացատրությունը, որ ելել է հանդիպում եւ դրված էր լուսանկարը, թե ինչ է խոսվել։ Մարդկանց համար դա հետաքրքիչ չի, արդեն տեսնում են, այսինչ այնինչ անznավորությունը եւ ամիջապես կպցնում են զանազան պիտակներ։ Եթե մեր հասարակությունը այնքան է բևեռացել, այնքան է երկփեղկվել, ուրեմն չի կարող լինել դրա միջին տարբերակը։ Ուրեմն կամ դու դավաճան ես, կամ դու հայրենասեր ես։ Չի կարող նոմ բան լինել։ Հասկանում եք, հասարակությունը պետք է միահամուռ մտեցում ունենա ազգային հարցերում՝ մառանավանդ հայ-թուրքական, հայ-ադրբեջանական հայ հարաբերությունների Արցախի հարցում եւ դրա մարել օկտեբերով առից նորից կuzեմ դիմել մեր հասարակությանը բերեք այս կասկածամտությունից ազատվենք իեհփայեր մենք մեր ասելիկը 100 անգամ ասել ենք ես երբեք իմ հավատանքին չեմ դավաճանել ոչ մի պարագայով պատկության իստի տնորենի մակարդակով եմ դա միշտ ասել ոչ թե գիտեք մի լրագրողի մակարդակով շատ կներեք լրագրողներին վիրավորել չեմ ուզում ասում այսինքն այն իմաստով որ լրագրողը ազատ է իր կամքը իր խոսքը արտահայտելու հարցում բայց եթե ես դինեմ պետական հիմնարկի ղեկավար եւ պարտավոր չլինեմ ճշմարտությունն ասելու նաեւ մեր իշխանությունների եւ ժողովրդի նորը ինչի համար է իմ այս դեր աշխատել է կոպեկ չարժի դրա համար ես կարծում եմ որ այս Բարթ աշխարհակաղակ կան իրողության պայմաններում մեզ պետք է բռնցկվել։ Մենք պետք է հասկանանք, որ 5-րդ դարի սկզբին երբ կործրեցինք մենք արշակունյաց թակավորությունը, դրա պատճառնային էր, որ մենք տեղի տվեցինք այն իրավիճակին, որ մեզանում կան խնդիրներ, ուրեմն այդ խնդիրները լուծելու ձևը օտարին ելել եւ նստեցնելն է հայոց գահին, ինչը տեղի ունեցավ։ Ես կարծում եմ, որ նոմա մտածումը սխալ է։ Պետք է հասկանանք որ հայաստանը այսօր այո վտանգված է վտանգված է մեր պետականությունը որը որ քար քարի վրա դնելով 30 տարում vad թե լավ ստեղծեցինք որի մասին միշտ ասել են որ ցավոք սրտի այդ պետականությունը ազգային պետականություն չդարձա չդ ոչ թե դե ազգայնամոլական այլ ազգային, ազգային չդարձավ չդ եւ այդ ապազգային իրավիճակը ծերեցի վերջո 2020 թվականի աշտանը մեր տխուր այսպես ասած վաղջանի այդ պատերազմի ինթացքում